Բարձես, սկսում ենք Ալոշկերտի գլխավոր մարզիչ Վարուժեն Սուկյասյանի մամուլի ասուլիսը, որը նվիրված է առաջնության վերջին տուրի Ալոշկերտ գանձասարկապան հանդիպմանը, որից հետո Ալոշկերտը երրորդ տարին ընդ մեջ դարձավ Հայաստանի չեմպիոն։ Խաղի մասին ասկես։ Ավելի շատ մոտիվացիայի և իրականության վրա ենք աշխատել և սխեման, տակտիկական սխեման կազմել ենք այնպես, որ ավելի շատ ճնշում գործադրենք, որքան որ ուժեր կերիքի, ճիշտ տեղաբաշխային ուժը, բայց ամեն դեպքում առաջ խաղես ավելի լավ ենք գործում, երկրորդ խաղակեսում բնական արդեն հաշվում ես, եթե առավելություն ունես որոշակի փոփոխություններ ունես։ Ընդհանուր առմամբ խաղը լավ խաղ էր, լարված խաղեր տղաները զգորում, այսքան։ Հարցեր ունեք։ Պարոն Սուկյասյան, Դավիթ Մանուելն աշխատել է սակում չկար ստեղծում ունենք նախնին ժողովրդական պատասխան։ Երևի բոլորը դեռ հայտնի են։ Պաշտոնական տեղեկություն որ լինի կտանգնի մանրադարձ։ Ինչ հարցեր ունեք։ Շնորհակալություն։